Պարոն Նիգիթյան, դուք եւս այստեղ եք գտնվում, իհարկե գիտենք, որ հայկական նախագիծը եւս աջակցում է այս պայքարին, պայքարի կիսակետում եք, ինչ սպասումներ, տպավորություններ ունեք, քանի որ ինչպես Բագրատ Սրբազանն է նշում, սա հոգեվոր պայքար է եւ այս պայքարը պետք է հաջողությամբ վերջո հասնի Երևան։ Տեսնում ենք, որ շատ մեծ ոգևորություն կա, որ նման շարժումները, որոնք եղել են նախկինում, այսքան ոգևորություն ես չեմ հիշում, որ եղած լինեն։ Սա իհարկե շատ ողջունելի է, որովհետև պետք է հասկանանք, որ այս պայքարը ինքը աթոռակրիվ չի, քաղաքական չի, ինքը ազգային է, ինքը մեր ազգի մասն է, մեր երկրի մասն է։ Բագրատ Սրբազանը իհարկե երեք հաղարցին վանական համանիրում խոսեց այս ամենի մասին, ասում եմ, մեզ մեղադրում եմ ինչ-որ տեխնոլոգիաներ գիրառելու մեջ, բայց մեր տեխնոլոգիան ասված և հայրենիքն է, և տեսնում ենք, որ նրա վերաբերած սկսել են այսպես հակահակ արտիկներ արտահայտել, ինչու է այդպես արվում, և դա հիմնականում արվում է իշխանական շրջանակների կողմից, նրանք այսպես հարցը ձևակերպել, վախեցած են այս պայքարից։ Չեմ կարող ասեմ, իշխանով են վախեցած, բայց այն, որ իրանք տեսնում են, որ իրանք լրիվ կոտրել են լեգիտիմությունը, որ Հայաստանի բնակչության 80-ից ավել տոկոսը հնդիմադիր է, այսինքն չի աջակցում կառավարությանը, գործող դեֆակտո կառավարությանը, և այս պարագայում իրանք հանձնում են հայկական տարածքները, և բնական է, որ զորտը դուրս է գալիս։ Եվ ինչ եք կարծում, արդյոք այս պայքարը կհասնի նրան, որ Տավուշի գյուղերը չեն հանձնվի թշնամուն։ Պայքարը նրա մասին է, որ որպեսի հայկական հողերը չհանձնվեն։ Ինչքանով ինքը կհասնի այդ նպատակին, դա կախված է նաև մասնակիցներից, այսինքն ինչքան որ շատ մարդ միանա, ընդհանրապես մենք պետք է հասկանանք, որ այստեղ պետականության մասին է խոսքը, Փաշինյանը ոչ միայն գյուղերն է հանձնում, իրանք արդեն խոսում են սահմանդրությունը փոխելու մասին Ադրբեջանի պահանջով, այսինքն այս պայքարը ինքը պետք է հաջողության հասնի։ Շնորհակալություն։